Ярни кристаллайн амовжур патмаканах пюриц. Պարոն, դուք պատերազմի հենց սկզբից մեկնել էիք առաջնակից, ձեր պարտքն էիք իրականացնում հայրենիքի նկատմամբ եւ մի քանի անգամ մենք հանդիպել ենք, հա, այս տարին, որ դուք վերադառնում էիք, մենք հանդիպում ենք, սակայն ես ինչի՞ց եմ ուզում խոսել, դուք օրերս մեզ մոտ այսպես բացահայտմամբ հանդես եկաք, խոսեցիք այն մարդկանց մասին, ովքեր հայտնվել են Հանրապետության հրապարակում Նիկոլ Փաշինյանի աջակիցների թվում. Շատ լուրջ հայտարարություններ արեցիք, հաստատված ներկայացրեցիք, հիմա նոր մարդու մասին եք ուզում, հա, խոսել, խնդրեմ ներկայացրեցիք մասին։ Գիտեք, սա ինչի համար է կարևոր, այդ մարդիկ իրենցից ոչինչ չեն ներկայացնում, ուղղակի ժողովրդին և հանրությանը ուզում են ցույց տան, թե ովքերով են շրջապատված, ովքեր են շրջապատում իրեն, և նա պիտի հասկանա, որ արդեն կարելի է ասել բունկերում են Հիտլերը, որ վերջում պաշտոններ էր բաժանում, հա, դեռ արդեն վերև է գնում էին մարտեր, վերջնականապես Գերմանիան կապիտուլացիայի ենթարկվեց 45 թվականին, դեռ Հիտլերը պաշտոններ էր բաժանում և ինչ-որ փրկության օղակների էր սպասում, այս խոսքս վերաբերում է նրանք, ովքեր ուրեց վերջերս, նրանց, ովքեր ուրեց վերջերս պաշտոններ ստացան, ուղղակի ծիծաղում եմ, այդ մի քանի շաբաթվա համար կամ մի քանի ամսվա համար նման լուրջ պաշտոններ կամ նախարարի պորտֆոլի զբաղեցնող մարդկանց եմ ասում, բայց դրա մասին չէ, որ ուզում խոսեմ. Ուրեմն այնտեղ ևս մի նկար կա, Երվանդ Մինասյան, այդ Նիկոլին պաշտպանողների մեջ, երևի սրանով կսահմանափակվենք, ինչի համար եմ եկել շեշտելու, որպեսզի հանրությանը պարզ լինի, թե ովքեր են դրա։ Երվանդ Մինասյանը առաջի օրվանից, երբ որ հայտնվել է ռազմաճակատում, էլի Մարտակերտի շրջանում, գնում է, որպեսզի իր տղայի հետ միասին պաշտպանի հայրենիքը, երրորդ իսկ օրը թողնում է իր տղային խրամատներում և փախչում է Երևան։ Երևան վերադառնալուց հետո ավելի շուտ Էջմիածին, երբ որ շրջապատը սկսում է մեղադրել, թե արա չես ամաչում, դու տղայի թողեցիր խրամատում փախարեկար, այս մարդը ինչ-ինչ ճանապարներով նորից վերադառնում է այնտեղ և երբ որ հետարվում են իրանով, թե որտեղ է նա, ասում են հենա զորամասում սաղորը հարբում է։ Ուրեմն Նիկոլ, սա է քո շրջապատը, ես այլ կասկած չունեի և խորհուրդ եմ տալիս հաջորդ նման հիմար հայտարարություններին կամ ասենք աղերսագին խնդրանքներին, որ եկեք ինձ պաշտպանեք, գոնե հաշվի առեք ես ձեզ ովքեր են պաշտպանում, իհարկե մենք գիտենք ովքեր են պաշտպանում, դու արդեն ուղղակի այնքան նեղացել, որ ընկել ես դրանց հույսին ես մնացել։ Սրանով կսահմանափակվեմ, հերթով ինձ տեղեկություններ տալիս են, թե ովքեր էին այնտեղ։ Հնենց որ ժողովուրդ, նաև կուզենամ անդրադառնամ վերջերս նոր որակյալ նինջաների հայտնվելը մեր Երևանի փողոցներում, ծիծաղս գալիս է, ուզում եմ նրանց տերերին ասեմ, որ չենք թողելու մեր գլխին զոնցիկ բռնեք, կամ գաք այլ ճանապարհներով, երբ որ իշխանությունը կփոխվի, գաք ինչ-որ բան անեք, որտեղ ես գիտեմ և լսել եմ ձեզանից, որ դուք նույնիսկ պատրաստ եք և համոզված եմ, պատրաստ եք Աթաթուրքի իշխանության ներքո հանուն ձեր բիզնեսի ամեն ինչի պատրաստ մարդիկ եք, դա չի ներվելու, ասեմ, հաստատ չի ներվելու, որտեղ դուք թքած ունենաք ես ամեն ինչի վրա, ձեզ այսօր պետք է ես ձեր տերերը, հա, դուք նինջայել կուղարկեք, ձեր զինվորներին սև շորեր էլ կհակցնեք, կուղարկեք, հա, բայց իմացաք այդ մայմունությունների սահմանափակ ինչ-որ մի շրջան կա, որը ավարտվել է, այդ դարն անցել է, նախկինում էլ էին անում, հիմա էլի եմ կրկնում, չեմ թողելու, ես չէ էլի, նրանք ովքեր կգան կստանձնեն ես ծանր պարտավորությունը, իշխանությունը, չենք թողելու զոնցիկով խապեք, չենք թողելու զոնցիկ բռնեք, ոչ մեկի գլխին չեք պրծնելու դրանով։ Այսքան բան կարող եմ ասել, ու ով իմ հետ հարց կունենա, խնդրեմ, սպասում եմ, հեռախոսահամարները գիտեք, հասյատերեն էլ գիտեն, ում եմ ուղղորդում իմ խոսքը։